Մարտին Կարապետյան, ձեր հիշողությունները գալուս Գրիգորիչիա, քաղաքական կորչի որպես մարտու, ինչպիսին էին առաջին շփումից սկսած մինչև որպես այժմ նախագահ, դուք այդ ժամանակ խմբակցության պատգամավոր էիք։ Բնականաբար միայն ջեր, միայն դրական, միայն բարի Կաստայանը ուներ մի զարմանալի հատկություն, որը կարծում եմ մենք բոլորս պետք է կարողանանք կիրառենք։ Ամենասուր, ամենաբարդ, ամենակոնֆլիկտային իրավիճակում նա կարողանում էր գտնել հումոր, անգամ ինքն իր վրա անելով հումորը կարողանում էր այդ իրավիճակից դուրս գալ, տանել դեպի հաշտեցում։ Պատմությունները իր հետ կապված այդ հումորի կարծում եմ շատ-շատ են եւ այդ վարգույնը, որ այսօր պակասեց բոլորիս կյանքից, դեռ երկար հիշելու ենք։ Ես օրերս հիշե պատմել եմ մի պատմություն, երբ կարևոր քվեարկություն կար եւ իմ երեխան դեռ 2 ամսական չկար, զանգեցի խմբակցության ղեկավարն, ասեցի, որ չեմ կարողալ, տարբերակ չկա, երեխային պետք է բերեմ հետս ազգային ժողով, օգնականները կնային, ես կմտնեմ, կմասնակցեմ նիստին։ Իր հատուկ հումորով ժպտաց, ասեց, կարող ես դալիճը բերել, բայց գուշ կլինես, կոճակը դու կսեղմես, երեխան կարող է շփոթի։ Ու նման պատմություններ բոլորս մեր մեջ ունենք, մենք ունենք մեր Գալուստ Սահակյանը, որին բնականաբար շատ կարոտելու ենք։